պետք է արձանագրել, որ Ղարաբաղի շարժումը ճակատագրական սխալ ա եղել մեզ համար։ Ո՞վ ես դու ընդհանրապես, Նիկոլ, ո՞ւմ համար ես դու իրականում աշխատում։ Ո՞վ ես դու, որ անարգես գերեզմաններում հանգչող մեր հազարավոր քաջերի, տղամարդկանց, կանանց հիշատակը, անհայտ կորած մեր զինվորների, նրանց ընտանիքների պատիվը։ Ո՞վ ես դու ընդհանրապես, որ մեր ժողովրդին նման բան ասես։ Քո մարդիկ շատ էին վրդովվել, եւ ես քեզ ասեցի Ալիևի տասովշիկ, ու հիմա ես հասկանում եմ, որ իրականում շատ մեղմ էր ասվածը, որ դու դրանից ավելի ցածր ես, բարոյազուրկ ու ավելի ցածր։ Ու հիմա ես բացատրեմ, թե ինչի մասին էր Արցախյան շարժումը։ 1988 թվականին մեր ժողովուրդը որոշեց, որ այլևս իր հետ չպետք է կրկնվի այն, ինչ տեղի ունեցավ Հայոց ցեղասպանության ժամանակ։ Ու դա մեզ պարտադրված որոշում էր։ Ու առաջին Արցախյան պատերազմում հաղթելով մենք ապահովեցինք դա, որ չկրկնվի Հայոց ցեղասպանություն։ Իսկ երկրորդ պատերազմը 2020 թվականին քո ղեկավարությամբ պարտվելով մենք նորից ապրեցինք երկրորդ ցեղասպանություն։ Իսկ քեզ ու քո նախընտրական արշավը ղեկավարող բաշիբոզուկներին մի խորհուրդ. Ղարաբաղյան շարժում, Արցախ ու հայ զինվոր բառերը հեռու պահեք ձեր կեղտոտ բերաններից։